Ես մենք սարքել էինք, երկու ուգոլնիկով էինք արել, մի քիչ թեք սրտներով ըստ ինչ ճիշտն է, ուղղեցինք, հետո ինչ կարևոր բան մենք ստեղ ճնշման, այս ուղեղի վրա չունենք ճնշման դաչիկի բան, մի առանձին տեղադրեցինք, սենց մի հատ սլիվի տեղից էլ կոմպրեսատորի բանն ա, սա տեղադրեցինք, մի քիչ թեք է պահում, որ վերևից իջնելուց նայվի, սա խմելու ջրի նասոսն ա, սա մեր տան աշխատողը տեղադրեց, մեր ոռոգման համակարգին ա։ Սա այս ձևի ստեղծվեց, դա նորից հիշեցնեմ, ստեղ բասեյն ա, հորի մեջ ենք, ջուրը վերցում ա 3 հատ ռիչետվերից, 63-ով գալու ենք վերադառնում, գալիս 50, ստեղ ամերիկան տենց ենք արել, որ այս ամեն ինչը հեշտ քանդվի, ստեղ ամերիկան կա, ստեղ փականով, ստեղ երկու մասի ա բաժանվում, էսի աջ կողմ ուրիշ տեղ ա գնում, ձախ կողմ ուրիշ տեղ, այգու ոռոգման համակարգն ա։ Այսինքն հնարավորինս ամեն ինչ անում ենք, որ ակուրատնի նայվի, սիրուն նայվի։ Տեսեք, մի հատ օրինակ էլ բերեմ, մենք ստեղ որ ավտոմատը տեղադրում ենք նասոսի վրա, ամերիկան կա ենք դնում, որ կարգավորումները հեշտ լինի։ Տեսեք, սրա վրա օրինակ բերեմ, ոչ թե ասում եմ, գիտեք, իրանք տեղյակ չեն կամ չեն արել, նայեք, առանց ամերիկան կայի արված, որ սրա էկրանը մնացել է պատի հետևը։ Ճիշտ է, էլի ձեռը հասնում է, կարող գործանի, բայց ցանկալի կլինի էս կողմ լինի, թե ամերիկան կա չես դնում, չես կարող ուղղես։ Սո ռեզբեն որտեղ ձգում, ձգում ա, հետո քանդում ես, թողում ա ֆոնից։ Հետո մենք միշտ օգտագործում ենք մասպակլին իրա նյութով, որը միշտ ճշգրիտ փակում ա, ճշգրիտ։ Էն սպիտակ պակլիները գրեթե համարյա էլ չենք օգտագործում։ Չգիտեմ, սրանց շատ ան, այն որ ասում ա, կամ շատ ձգում ես, վնասում ա, կամ քիչ ձգում ես, ջուր ա թողում, իսկ սա մեկից մեկ հավաքում ա մասպակլին իրա բանով, կլեյով, ասենց ասեմ։ Այսքանը, էս էլ ստեղ ավարտեցինք, ունեցանք այս, ինչ որ ունենք։